մեկը շատ մեծ դժգոհություն եմ ես ուզում հայտնել, որ միտեղ վերանորոգում է գնում, միլիարդներով գումարներ են պետությունը վճարում, որպեսզի վերանորոգեն ճանապարհները, բայց այդ նախազգուշացնող նշանները շատ ավելի կարճ է։ Նույնը եւ բենզալցակայաններում, գազալցակայաններում միանգամից հենց մայրուղու վրայից միանգամից գնում է աջ։ Արտասահմանում այդպես չի։ Մի քանի 100 մետր առաջ նախ զգուշացնում է եւ ավելի իրան աջ ճանապարհ է տալիս։ Դուք հիմա նոր ճանապարհներ գծում եք, բայց չեք գծում, որ նա ով պետք է գնա այս կամ այն հասարակական բենզալցակայան կլինի, չգիտեմ, խանութ կլինի, ինչ կլինի, երբ որ նա պետք է գնա աջ, միանգամից հենց ճանապարհի վրա է, միանգամից աջ է գնում։ Դուք պետք է մի քանի 100 մետր հնարավորություն տաք, որ նա ընդհանուր մայրուղուց շեղվի։ Այդ շեղումները ես չեմ տեսնում եւ ցանկացած վերանորոգման աշխատանք միանգամից գալիս ես, տեսնում ես արդեն վերանորոգման մոտ ես։ Դու պետք է շատ ավելի շուտ զգուշացված լինես եւ մեզ պետք է հասկանանք, այդ որ զգուշացված չի տեղ ինչքան վթար ենք ունեցել, ինչքան զոհեր եւ ինչքան վիրավորներ ենք ունեցել։ Արտասահմանում բոլոր ճանապարհներին տեսնում ենք, բոլոր վթարավտանգ հատվածներում շատ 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 զգուշացնող նշաններ կա։ Ուղղակի մարդը չի կարող այդ զգուշացնող նշանները, չգիտեմ ինչ վիճակում պետք է լինի, որ չզգա։